Ես Արմենիա հեռուստատեսության եթերում հյուրասրահ հաղորդաշարն է։ Բարև ձեզ, սիրելի բարեկամներ։ Բարեկամներ, մոտենում եմ այսյան կանանց տոների օրերը եւ բնականաբար այս հաղորդաշարը հյուրընկալում է այնպիսի կանանց, որոնք շնորհաշատ են, որոնք շատ մեծ աշխատանք են տանում, որոնք ամեն ինչից դուրս նաեւ հրաշալի կանայք են, հրաշալի մայրեր, եւ մեզ էլ շատ հաճելի է զրուցել այդպիսի հերոսների հետ։ Գիտեք, ես կարծում եմ, որ առհասարակ գանձերը պեղում են, բայց կա մի տարածք Հայաստանում, Գյումրի աշխարհը, որտեղ գանձերը պետք չէ պեղել։ Աչու ձախ դու տեսնում ես այդ գանձերին, այնքան շնորհաշատ են, այնքան ընդունակ, այնքան տաղանդավոր հաճույք ես զգում։ Ես գոնե միշտ ասել եմ իմ հաղորդումների մեջ, հատուկ սեր եւ համակրանք ունեմ գյումրեցիների հանդեպ, եւ այսօր Գյումրվա հրաշալի մի դուստրն է իմ հաղորդաշարի հյուրը, Գորդկին գործարար, երգիչ, երգահան Մարգարիտ Աղաղացյանը, որին ավելի դուք ճանաչում եք Մագի անունով։ Ողջույն։ Ողջույն Մագի։ Ուրախ եմ եւ շնորհակալ հաղորդաշարի հյուրը լինելու եւ մանավանդ այն բանի համար, որ կանանց տոնի մայրերի տոնի արդիվ ես ձեզ հրավիրեցի ընդգծելու համար հայ կնոջ, հայ մոր, հայ հասարակական գործիչ, հայ գործարար, վերջինաշով հայկին, որը նախ եւ առաջ ազգային է եւ շատ ազգային։ Ձեր տեսահոլովակները ես դիտել եմ երկերի եւ ինձ հուզել է ձեր հուզվելը։ Այնքան անկեղծ եք դուք այդ տեսահոլովակների մեջ արտահայտում ձեր զգացումները հայրենիքի հանդեպ, սիրո հանդեպ, բնության հանդեպ, մայրության հանդեպ, որ հավատացեք, դա առիքնում է եւ շարունակ ուզում ես լսել։ Ես այնքանով որքանով ձեզ գիտեմ, հավանաբար քիչ է իմ իմացածը, աջ ու ձախ կողմերից շատ լավ բաներ եմ լսում ձեր մասին, բայց շատ կուզենայի, որտեղ այս հաղորդաշարը դիտում են ամբողջ աշխարհում, բոլորը կարող են դիտել, եւ ուզում եմ, որ դուք մի փոքր խոսեք ձեր արմատների մասին ավելի անգամանորեն եւ կշարունակենք, համեցեք։ Սիրով։ Ծնունդով գյումրեցի եմ, ծնողներս նույնպես գյումրեցի են, Լեննականից, բայց իմ տատիկները եւ պապիկները ծնունդով Կաղզվանից են, Արևմտյան Հայաստանի Ղարսի մոտ գտնվող փոքրիկ շատ գեղեցիկ ծաղկաշատ քաղաք է եղել, որտեղ ես շատ եմ լսել պատմություններ տատիկներից, պապիկներից։ Կասեմ, մայրիկիս հայրն ու մայրը Կաղզվանից են գաղթել, եկել Գյումրի եւ այնտեղ են ամուսնացել եւ ծնվել է մայրիկս, իսկ հայրիկիս հայրը նույնպես Կաղզվան քաղաքից է, շատ հետաքրքիր, եւ ես հիշում եմ, որ տատիկս հիշում էր իմ հորս հորը դերևս Կաղզվան քաղաքից ճանաչել են իրեն։ Այո։ Եվ ամուսնանում է գյումրեցի Ղայֆաջանների աղջիկ Փարանձեմի հետ եւ ծնվում է իմ հայրը։ Հայրս միակ տղան է, 4 քրոջ եղել, 5 երեխա են եղել, իսկ մայրիկիս կողմը 3 քույր եւ 3 եղբայր։ Այսպես ես ծնվել եմ Գյումրիում, ունեմ 1 եղբայր, նաև 1 քույր, 3 երեխա են եղել։ Բոլորս սովորել ենք 10-րդ ֆրանսիական թեկումով միջնակարգ դպրոցում, այնուհետև եղբայրս պոլիտեխնիկական ինստիտուտ է ավարտել, քույրս կոնսերվատորիա, եւ ես ճիշտ է երաժշտական կրթություն ունեմ, բայց գնացել եմ, ընտրել եմ տեղագետի մասնագիտություն, ավարտել եմ Երևանի պետական բժշկական ինստիտուտի տեղագործական ֆակուլտետը, եւ այնուհետև ավարտելուց անմիջապես հետո վերադարձել եմ հայրենի քաղաք եւ սկսել եմ աշխատել քաղաքի համար առաջին տեղատունը, որ Ալեքսանդրովսկի փողոցի վրա էր, այդպես էինք մենք ասում, Կինո Հոկտեմբերի կողքը, եւ շատ շատ տրադիցիոն տեղատուն էր եւ շատ ճանաչված, եւ ես այնտեղ շատ լավ դերում էի, այսպես ասած, այն ժամանակ ասում էին ռեցեպտար հսկի, չէ՞, այսպես ասած, երբ բոլոր տեղատոմսերն էի ընդունում, եւ այնտեղ բաժանված էր 2 մասի, եւ պատրաստվող տեղատում եւ պատրաստի տեղաձևեր, ես պատրաստվող տեղատոմսերի պատասխանատվությունն էի կրում, այսպես ասած։
Այո, հետաքրքիր ու գեղեցիկ պատմություն, գեղեցիկ մի կյանք, եւ հետո եկաք Ամերիկա, է միացալ նա 82-ին ամուսնացել ենք, ես եւ ամուսինս, ինքն էլ շատ խելացի, նույնպես պոլիտեխնիկական կրթությամբ, բայց աշխատել է ՀՇՉ պահպանության բաժնի պետի տեղակալ, մենք ապրել ենք մինչև 88, ավելի շուտ 98 թիվը մինչև, բայց ինչի եմ շեշտում 88 անկախ ինձանից, որտեղ իմ կյանքը ոնց որ բոլոր գյումրեցիների, ասեմ ձեզ, ովքեր աղետի կոտում են եղել, բոլորի կյանքը ոնց որ բաժանվել է երկու մասի, ինչ երկրաշարժ եւ երկրաշարժից հետո։ Երկրաշարժի ժամանակ կորցրել եմ ծնողներիս, ծնողներիս տուն ու տեղը, քրոջս աղջիկը 11 տարեկան զոհվել է, մորաքրոջս տղան, Լևոնին ճանաչում եք Մկրտչյան, իրա եղբայրը Ջութակար, Ռուդիկը Մկրտչյան, շատ բարեկամներ, չեմ ուզում այդ հիշել, լավ, մեր մի վերհիշեք, որպեսզի նորից չցավակ, Լենականի, այո, երկրաշարժը ողբերգություն էր ոչ միայն ազգային առումով, ոչ միայն տարածային առումով, այլ զուտ բարոյական առումով մեծ ողբերգություն էր, բոլորի հոգիները, այո, եւ դեռ երկար ժամանակ չենք մոռանա ոչ մեկս, ոչ միայն դուք, որ ուղակի գրողն էիք այդ ցավի, ես քիչ առաջ ասացի մայգի, որ ձեր երկերի ներաշխարը հետաքրքիր է, ինքնատիպ, որտեղից է գալիս դա, դա կարոտն է հայրենիքի, ծննդավայրի, փնտրտուքն է ձեր ապրած կյանքի, ի՞նչ ճանապարհ է ձեզ բերում երկերի այսպիսի ներշնչանքին։ Ինչքան հետաքրքիր հարց եք տալիս, ես ուզում եմ իսկապես ձեր հարցի ճիշտ պատասխանը տալ, որովհետև այս ամեն ինչ այնքան ինքնաբուխ է եղել եւ այնքան սիրով է արվել, այնքան ոչ մի նպատակ չհետապնդող եւ ոչ ստանդարտ հոգու ոնց որ կանչ է եղել, դրա համար ես իմ CD-ների ժողովածուն անվանել եմ հոգու կանչը, որտեղ մանկությունից սիրել եմ շատ երգել, պարել, արտասանել, արվեստի աշխարհը ինձ միշտ գրավել է։ Այդ ճանապարհն է, որ փոքրուց, այո, փոքրուց ոչ մի ներկայացում Գյումրիում մենք ծնողներիս հետ չենք բաց թողել, ոչ մի համերգ, ես շատ սիրել եմ հայ երգը, երաժշտությունը, մեր հայկական էստրադան, որ շատ մեծ ազդեցություն է թողել ինձ վրա, Beatles-ները, ասեմ ձեզ, Beatles-ի վրա մեծացած սերունդ ենք, այդ սերունդը Beatles-ը, այո, մինչև հիմա ենք լսում եւ շատ, բայց գիտեք ինչ, երբ որ ես ընտրեցի տեղագետի մասնագիտությունը, որ գիտեք բժշկական ինստիտուտում սովորել այդքան էլ հեշտ չի, ես շատ լավ եմ սովորել, լավ եմ ավարտել, գերազանց գնահատականներով համաճում ասեմ, եւ հետո եկել եմ ու ամուսնացել եմ, երկու երեխաներ, նոր ստեղծված ընտանիք, հոգսաշատ կյանքը մարդկանց եւ իհարկե շատ ուրախ կյանքով եմ ապրել մինչեւ 88 թիվը, բայց 88 թիվը մի տեսակ բոլորիս կյանքը գլխի վրա շուխ տվեց, եւ դրանից հետո էլ մենք բոլորս պայքարել եւ մաքարել ենք մեր հայրենի քաղաքում, ոչ մեկը, բացառությամբ ասեմ ձեզ, ոչ մեկը չի ուզեցել դուրս գա քաղաքից, մենք բոլորս մեծ հույսով սպասել ենք, որ պետք է վերականգնվի քաղաքը, այդպես սպասելով, մաքարելով, հոգսաշատ տարիներ, մութ ու ցուրտ տարիներ, 90 թվին ծնվեց իմ երրորդ երեխան, աղջիկս, որ ես գիտակցաբար ունեցա, որ այդ վշտերից մի քիչ ինձ շեղի եւ փառք Աստծո ինձ ինքը եղավ իմ սպեղանին, այսպես ասած, հոգու, եւ ես շատ ուրախ եմ, որ ինքը լույս աշխարհ եկավ։ Երկու տղա ունեք, մի աղջիկ։ Մի տղա ունեմ, երկու աղջիկ, այո, ինքը 90 թվականին ծնվեց, Նարես, հետո մենք թույլ տվեցին, հիշում եք, արդեն այդ կոպերատիվներ եւ այլն, ես առաջի Գյումրի քաղաքում մինիստրությունում քննություն հանձնեցի եւ բացեցի իմ սեփական տեղատունը, այնուհետեւ երկրորդ տեղատունը մեր տան մոտ, մեկը դիագնոստիկ կենտրոնի մեջ, եւ նորմալ աշխատել ենք մինչեւ 96 թվականի, ես ձեզ կասեմ անկեղծորեն, ընտրությունները, երբ որ մեր ընտրությունները կեղծվեցին եւ հրապարակավ հայտնվեց, որ եթե ժողովուրդն էլ
ձայն հավաքել, մեկ է մենք իշխանություն չենք տալու, ես շատ հիասթափվեցի եւ իմ ամուսնու հետ երկար զրույցներ, ես ինքը չէր ուզում դուրս գալ, բայց ես ուզում էի արդեն, ասում էի, որ ուզում եմ արդեն, որտեղ իսկապես հեռանկար չտեսա երկրում, իսկապես անկախ հայրենիք կառուցելու։ Եվ 98 թվականին արդեն մենք դուրս եկանք Հայաստանից, եկանք Ամերիկա Միացյալ Նահանգներ։ Գյումրին պայքարում, գիտեք, քաչ գյումրեցիներ այսօր էլ են պայքարում, այսօր էլ են տարբեր մտածում, այսօր էլ են ուզում իրենց Գյումրին տեսնել որպես լավագույնը, որտեվ լավագույնն էր Գյումրին, նույնիսկ կատակ կար, չի ասում էին, շուտով այնպես պիտի լինի, որ Գյումրին դառնա Հայաստանի մայրաքաղաքը, դա միշտ կար երևանցի և գյումրեցի։ Լավ, Մագի, հասկացա ես ձեր խոսքից, որ այո, ճիշտ էի բնութագրել, որ դա հենց սկզբի պատմությունն է, որ շարունակվում է երգով, շարունակվում է հոգու ճիչով, ես ձեր երգերը կանվանեի հոգու ճիչ, ինչ որ մի բան ասելու և բացատրելու մարդկանց, ինչու է այդպես։ Եվ իհարկե ձեր երգերից այդ տեսահոլովակը ինձ շատ դուր եկավ, և առաջինն էի, որ այդ տեսահոլովակը բարձր գնահատեցի և ասացի, որ անպայման այս տեսահոլովակը ընթացքին է, ոչ մայրիկի, վիայլ ինչից տը։ Այո, ջութակահարը։ Ջութակահարը, այդ տեսահոլովակը, որովհետև դրա մեջ շատ մարդկայնություն կար, շատ մեծ հումանիզմ կար, ամեն ինչ կար, հայի կերպարը կար, հայ կնոջ մտածելու ձևը կար, հայ մոր մտածելու ձևը կար, ամեն ինչ կար, դուք այդեղ ձեզ հաջողվել էր ամեն ինչ ցույց տալ, ով է Մագին։ Եվ դուք էլ խաղում էիք, և դա ավելի տպավորիչ էր դարձնում, և հիմա կարծեմ լավ իսկապես ընթացքի մեջ է եղել և բավականին մրցանակներ է ստացել։ Այո, իսկապես ռեժիսորը տեսահոլովակի և նաև մտահղացման ասեմ Սուրեն Ներթադևոսյան, Լուսահոգի, ով մահացավ Իսպանիայում, ինքը ճիշտ ասած իմ երգերը ես իրեն ցույց էի տվել, և մեր առաջի աշխատանքը եղել է Մայրիկը, որ նվիրված էր 88-ի երկրաշարժի զոհերի հիշատակին։ Ասեմ ձեզ, Մայրիկ, մի փոքրիկ անցում կատարեմ, ինչպես երգեր ստեղծվեցին։ Իսկ այդ հարցը ձեզ պետք է ուղեմ հիմա։ Այո։ Ներշնչանքը, որ ասացի, որն էր, և որն էր, որ սկսեցիք դուք, ինչն էր պատճառը, որ սկսեցիք երգեր գրել։ Ասեմ, 98 թվականին, որ մենք տեղափոխվեցինք Միացյալ Նահանգներ, շատ ես բոլոր էմիգրանտների կյանքը, երբ տեղափոխվում են առաջի տարիները, իրոք իսկապես շատ դժվար է, բայց ելնելով նրանից, որ մենք ես ամուսինս և փոքր աղջիկս էինք եկել, և տղաս ու աղջիկս դերևս Հայաստանում էին, և մեր գործերը իհարկե immigration-ի առումով հաջողության չհասավ, և մենք շատ մեծ դժվարություններ ունեցանք, տղայիս առանձին բերել, արդեն գիտեք, չեմ ուզում փակակցերը բացել, աղջիկաս առանձին, 3 տարի աղջիկաս չեմ տեսել, մի տարի տղայիս չեմ տեսել, լեզու չենք իմացել։ Ուրեմն ճիշտ էր, հոգու ճիչ է դա։ Այո, և այդ 10 տարիներն էլ, ոնց որ մեր կյանքում գիշեր ցերեկ իմ ամուսինս աշխատանքով, գիշեր ցերեկ Բարիսպուն իմաստով, չեմ ուզում շեշտեմ, ես 14 ժամով, 17 ժամով աշխատել եմ, և ես հպարտանում եմ դրանով, ես հպարտանում եմ, որ իմ հոգսերը, իմ ընտանիքի հոգսերը ամուսնուս հետ կիսել եմ, թիկունք-թիկունքի ենք տվել, որ մեր ընտանիքը առաջ գնա օտար երկրում, և փառք Աստծո երեխաներին ենք բերել, նույնիսկ ես կարողացել եմ իմ մասնագիտությունն այստեղ պաշտպանեմ, ֆարմասիստի որակավորումը պաշտպանեմ, քննություններ եմ հանձնել, որը հեշտ քննություններ չեն, և բացել եմ իմ սեփական տեղատունը, իհարկե ընտանիքիս հետ, երեխաներիս հետ, բոլորը ինձ օգնել են, հատկապես իմ ամուսինը, շատ-շատ, որի համար շատ երախտապարտ է։ Ակնհայտ է, մարդու երգած երգը իրապրած կյանքն է, իրապրած կյանքն է, իր պատկերացումներն են, իր ցանկություններն են, աշխարհը բարի և լավ տեսնելու ցանկություններն են։ Գիտեք, այս ջութակահարը տեսահոլովակի մեջ ինչն էր, որ նույնիսկ քաղաքական գնահատական ստացավ, որ այս ամերիկյան անտարբերության մեջ մեկը այն էլ հայ, անպայման հայ,
մոտենում է եւ իր մարդասիրությունն է առաջարկում, իր մարդկային օգնությունն է առաջարկում։ Գիտեք, ընդգծվեց այդ անտարբերությունը եւ հանկարծ մի հայ կնոջ այդ վերաբերմունքը, ահա թե ինչն է շատ արժեքավոր այս տեսավորակի մեջ։ Եվ ես դիտեցի նաեւ ձեր ցեղասպանությանը նվիրված տեսահոլովակը։ Այո, դա մեր վերջին աշխատանքն է։ Ձեր հավանաբար վերջին աշխատանքը։ Վերջին, ասենք ձեր վերջին։ Այս շրջանի վերջին աշխատանքն է, որ ես շատ միշտ պլանավորել եմ եւ ուզում եի, որ անպայման հայրենիքի մասին երկունենամ գրած, հայրենի քաղաքիս մասին, Գյումրիի մասին երկել էի, Գյումրիի մասին։ Եվ այդ երկը այնքան գեղեցիկ երկ էր, որ Ռազմիկ Մանսուրյանը մեծ հաջույքով փայլուն կատարեց այդ երկը։ Նաև Երևանի մասին ունեմ երկ գրած եւ ցեղասպանության մասին, որը շատ տարբերվում է այլ ցեղասպանության երկերից, ես կասեի, եւ իր բարերով եւ իր տեսահոլովակի վերջաբանին տանելով, որը կասեի, ես ուզեցի այդպիսի վերջաբան, որ բավե մենք լացենք, ողբանք եւ այլն, մենք պետք է հիշենք, բայց մեր արժանավայել կյանքով, մեր լավ հայրենիք կառուցելով, հզոր ամուր հայրենիք ունենալով մենք պետք է վերջապես հաղթենք։ Հայերը շատ կենսասեր ժողովուրդ են, ահա թե ինչու մնացին աշխարհի բեմի վրա, այդ կենսասիրությունը պահեց, չկոտրվելը պահեց։
նամակի եւ ուզում եմ այսպեսի հարցնել, քանի որ ասացի Մայրության տոնի առիթով է ձեր հրավերը, կնոջ ձեր ըմբռնում է, ինչպիսին եք դուք պատկերացնում կնոջ առասարակ եւ հայ կնոջը, ո՞րն է ձեր պատկերացումը կնոջ մասին, ինչպիսին կուզենայիք տեսնել, բայց անկեղծ խոսքը ես շատ անկեղծ կլինեմ ձեզ հետ, ես ինչպես եմ պատկերացնում կնոջ կերպարը, նախ կնոջ կերպարը ես շատ բարձր եմ տասում եւ արժեվորում եմ, ընդհանրապես հասարակության հիմքը ես կասեի ավելի կնոջ կերպարով է, որ հասարակությունը երևում է ինչպիսին է, որովհետև ինչքան առողջ ընտանիքներ են լինում, այնքան առողջ է հասարակությունը, իսկ ընտանիքում կնոջ դերը ես կարծում եմ շատ մեծ է, կինը պետք է լինի կանացի, մագրասեր, աշխատասեր, դաստիրակիր երեխաներին, առաջնահերթը պետք է լինեն ընտանիքում երեխաների դաստիրակությունը, կրթությունը, որ յուրաքանչյուր հայ ընտանիքում այդպիսին է, եւ ես ինչպիսի դաստիրակություն որ ստացել եմ իմ ծնողներից, ես փորձում եմ փոխանցել սերունդներին, այնպես ինչպես ես կարողանում եմ եւ լավագույնը փորձում եմ անել, եւ այդպես էլ ես այդպես եմ պատկերացնում, որ կնոջ դերը շատ մեծ է ընտանիքում եւ այն միասնությունը, այն համախմբումը, այն հայեցի դաստիրակությունը, օգնելը, որ ճիշտ ընտրություն կատարեն նաև, իհարկե չխառնվելով շատ, բայց նաև կողքից այսպես նայելով, թե ինչպիսի ուղի են ընթանում, չեմ ընդունում, կներեք, եւ ինչ լավ եք անում, ես չեմ ընդունում, որովհետեւ մի ազգի ներկայացիչ գյումրեցի ու երևանցի գուցե եւ իրար հետ միություն կազմելուց այդքան լավ յոլա չի գնա, որտեղ նույն օղից ու ջրից չեն, ուր մնաց թե տարբեր ազգեր, ես չեմ ընդունում, իմ մտածողությունը ազգային է, կներեք, չեմ ընդունում, իհարկե օտարության մեջ են ապրում, Երանի բոլոր մայրերը այդպես մտածեն, փառք Աստծո, իմ երեխաները երևի ճիշտ էին դաստիարակվել, որ հայեցի, հայ ընտրություններ ունեցող շատ կանանց հետ եմ զրուցել, շատ եւ անկեղծ փակ զրույց է եղել դա, եւ վերջին հարցը երբ տվել եմ, դուք ասացեք այդ օտարի հետ ամուսնանալով երջանիկ եք եղել, որպես կանոն բոլորը ասել են ոչ, տեսնում եք, ոչ ասել, ես եւ ես ինչու եմ ասում, մենք սա փոխանցենք նաև մեր երիտասարդ աղջիկներին, տղաներին իմանալու համար այդ կարևոր իրողությունը, այո, չկար մեկը դրանց մեջից, հայտնի են բոլորի անունները, եթե ասեմ բոլորն էլ շատ հայտնի մարդիկ են, եւ չկար նրանց մեջ մեկը, որ ասեր մենք երջանիկ ենք եղել, տեսնում եք, ուրեմն որքան էական է, գիտեք, Ղարաբաղցիները մի համով լավ ասույթ ունեն, ասում են ճիպոտը քո քոլից կտրի, շատ ճիշտ խոսք է, դրա մեջ խորը իմաստություն կա, դրա մեջ քո ազգային արմատներն են, քո ազգային սովորույթները, ազգային արժեքները, ազգային հոգեբանությունը, չէ՞ որ հայը տարբեր է, ֆենոմենալ ժողովուրդ է, նա այլ կերպ է մտածում, այլ կերպ է ապրում, ես չեմ ընդունում, էլ եմ ասում, եւ հրաշալի է կանոն, դա ես չեմ սահմանափակում մյուսների, որ ընտրություն կատարեն, ինչպես ուզում են, կարևորը սերն է, բայց կարելի է սիրել նաև քո ազգի ներկայացուցիչի եւ շատ ուրախ եմ այսօր, թե Հայաստանից են շատ հարցեր բերում այստեղ, թե այստեղ աղջիկները, տղաները ավելի հայկական ամուսնություններ են, շատ հետաքրքիր մի հատ հանդիպում եմ երեկ ունեցել մի հատ աղջիկա հետ, ով Facebook-ով էր ինձ ճանաչել իմ երկերի միջոցով, պատահաբար ծնունդի ժամանակ մենք հանդիպեցինք, ինքը մոտեցավ, թե դուք Մագին եք, ասում եմ, հապա ես Լուսինե ջանն եմ, ու ինքը Գերմանիայից է ու եկել էստեղ, ու ասում է, ինչ կլինի, ասում է, որ հայկական ինչ որ միջոցառումներ լինի, խնդրում եմ, ինձ ներգրավեք, ես անպայման ուզում եմ հայ տղայի հետ ծանոթանալ, այնքան ուրախացա, այնքան ասեցի, անպայման մի հարմար մեկը որ լինի, ես քեզ կասեմ, իհարկե մեր ասած չի նշանակում բոլորովին, որ հայ տղաների եւ կամ հայ աղջիկների մեջ էլ չկան այնպիսիները, որոնց այդ դժվար է ամուսնություն կնքելը, դա ամեն ժողովրդների մեջ կա, բայց դա էլ է մեր արմատների կարևոր, այո, արժեքների, լավ հաղորդումը մոտենում է Մագի իրավարտին, այսպեսի նաեւ մի ինչ է կարծում,
ձեր վերջին տեսահոլովակը Սիրո հեքիաթն է։ Վերջինը չի։ Վերջինը չի։ Նախավերջինը։ Նախավերջինը ցեղասպանությունն էր։ Այդ Սիրո հեքիաթով ձեր վաղվա օրը ինչպես եք տեսնում։ Հեքիաթային եք տեսնում թե իրական։ Ես բնույթով շատ իրական մարդ եմ, այնքան օբյեկտիվ եմ եւ իրերին նայում եմ իրենց աչքերով։ Ռոմանտիկա շատ կա իմ մեջ, բայց երբ որ տեղը հասնում է որոշում կայացնելու, ես ահավոր սթափողով եմ ամեն ինչին նայում։ Շատ հեքիաթային եմ ուզում, դա իմ սրտի ցանկությունն է, բայց նաեւ պատկերացնում եմ, որ իրականում հեքիաթային բան է, իրական կյանքը հեքիաթային բան է։ Իհարկե ես կարծում եմ, որ այն գործը, ինչ որ դու անում ես, այն ինչով ապրում ես, առանց սիրո չի լինելու։ Եթե սեր կա, ամեն ինչ շատ գեղեցիկ է լինելու։ Եվ սիրով արած գործերն են անկեղծ եւ գեղեցիկ, եւ անպայման ժողովուրդը կսիրի, որովհետեւ էկրանից երևում է ինչ կան անկեղծ են մարդիկ, ինչն է ճիշտ, ինչը սխալ։ Այդ հեռուստատեսությունը այնպիսի հայելի է, այնպիսի մի հայելի է, որ յուրաքանչյուրին էլ ցույց է տալիս, թե ինչքան են անկեղծ։ Եվ ես փորձում եմ իմ բոլոր պլյուսներով եւ մինուսներով լինել իմ ժողովրդի կողքին, իմ ժողովրդի հետ, իմ հայի հետ, որին ես անչափ շատ սիրում եմ եւ կարեւորում եմ շատ, եւ շատ ցավում եմ, որ այսօր մենք այսպիսի պրոբլեմների առաջ են կանգնած, եւ մեր երկիրը եւ սպյուրքում մեր հայ երիտասարդները շատերը, որ մեծ ցավ եմ ապրում, եւ կուզենամ, որ մեր երիտասարդները բոլորը ունենան այս սիրո հեքիաթը, ապրեն այդ զգացումներ, ինչ որ երկի բարերն են ասում, եւ կուզենամ անպայման նշեմ երկի բարերի հեղինակին։ Երկի բարերի հեղինակն է մեր շատ տաղանդավոր դերասանուհի Ալլա Թումանյանը, որը սիրո հեքիաթ բարերի հեղինակն է, որի բարերը ես կարդալով իհարկե սկզբում չեմ իմացել, բայց ահավոր ներշնչվել է եւ երկը ստացվել ընդամենը մի կես ժամում, այդպես գեղեցիկ։ Տեսնու՞մ եք, ահա թե ինչ ուբացման խոսքի մեջ ես ուզում եմ շնորհակալական։ Հայ կանայք, հայր մայրերը երբեք չես իմանա ինչպես, բայց ունենում են շնորհաշատ տաղանդներ։ Լինում են ուղակի զարմտես հիմա տվեցի Ալլա Թումանյանի։ Այո, եւ այդ բարերը ես իմացա իր գրածն է, եւ էկրանի շնորհակալություն եմ հայտնում, որովհետեւ այնքան պատկերավոր էր նկարած, որ յուրաքանչյուր սեր ապրած մարդ այդ բոլոր զգացումները ունեցել է։ Շատ ամագից, ձեզ մեծագույն հաջողություն եմ ցանկանում ձեր ստեղծագործ աշխատանքի մեջ։ Գրեք այդպես հոգեթով երգեր, գեղեցիկ երգեր, թող Ալլա Թումանյանը գրի այդպես գեղեցիկ բառեր, որոնք կարող են այուներ շնչել բոլորին։ Եվ իհարկե ամենակարևոր բանը կնոջ համար կարծում եմ ազգի կերպարը դառնալն է։ Ինչն է ինձ համար կարևոր, որ մեր յուրաքանչյուր հայկին կարծես ազգի սիմվոլը լինի։ Խտացված ժողովրդի արժեքները ամեն մի հայ կնոջ մեջ կտեսնես։ Ես դա հրաշալի է։ Հայ մայրերը ուրիշ են, հայկինը ուրիշ է, ամեն ինչով։ Չթերագնահատելով որևէ ազգի, կանանց չթերագնահատելով, հարգանք եւ պատիվ բոլոր մայրերին աշխարի, մայր են։ Բայց հայկինը խտացված պատմության, խտացված արժեքների, խտացված կրողն է մեր արժեքների, անգին արժեքների կրողն է։ Իհարկե։ Ձեզ մեծագույն հաջողություն եմ ցանկանում։ Ես էլ ձեզ եմ շնորհակալություն հայտնում ինձ հյուրընկալելու համար եւ հնարավորություն տալու համար, որ իմ սրտի խոսքը ասեմ։ Շնորհակալ եմ ներկայացնեմ։ Շատ շնորհակալություն։ Եվ ձեզ սիրելի հեռուստատիտողներ, մինչև նոր հանդիպում եթերում, ցտեսություն։